Աֆրիկյան էկզոտիկայից մինչ բրիտանական դասականի, իտալական ջերմությունից մինչ ճապոնական նրբաճաշակություն, լատինական դինամիկայից մինչ ֆրանսիական արդիականություն, ալպիական պարզություն, իսկ այս տարի 2012 սկանդինավյան հավաքածու, հանգստություն, մաքրություն և միաժամանակ գույների նուրբ համադրություն։ Համեցեք Կերամամարացի ծանոթանալու հերթական նորույթին։ Ոչին հայկական աշխարհ, մարդու մտքերն ու ապրումները կարելի է թղթին հանձնել ոչ միայն 36 տարերի շնորհիվ, այլև 7 նոտաների։ Ողջույն Շանթի եթերում ժողովրդական երգիչ 3 հեռուստանախագիծն է, բարի գալուստ, հեռուստադիտող, բարի գալուստ, հանդիսատես։ Նրա ստեղծագործ միտքն ու մեղեդի սահմաններ չի ճանաչում, եթե 3 Գյումրիում ատնգոսպարներ ու ջրափին, ապա այսօր Սյունիքի լեռնապարը եկեք ջերմսափահարենք Արտեմ Խաչատուրին և մեր բոլոր երաժիշներին շնորհակալություն հայտնելով գեղեցիկ մեկնարկների համար միշտ և ամենուր։ Ողջույն ենք հոգևոր սննդի կողմնակիցներին, ջատագովներին, մարդկանց, ովքեր իրենց խոսքով ուղորդում են, խորհրդատուներն են և ամենայն գեղեցիկ դեմքերով հիմա նստած են։ Իտովա, իտովա, սկսեմ ումից ըստ քեզ։ Ի չէ, դեսերտը վերջում։ Լևոն Հարությունյան! Ամեն ինչ ասված է։ Առանձնահատուկ շքեղ պատրաստվել է այսօրվա համերգային ծրագրին մի մարդ, ով շատ սիրում է իր ուսուցչին, Հովհաննես Բադալյանն եկեք ջերմսափահարենք, որովհետև մեր սիրելի Մրոն, Արսեն Գրիգորյանը հենց այդ շկոլայի կրողն է,
Եվ եթե չեմ սխալվում, մերո բաբուճկան հենց վարպետինն է, չէ՞։ Այո, վարպետինն է։ Շնորհակալություն Արսեն Գրիգորյան ձեզ։ Եվ իհարկե շքեղությունը մեր արեոպագի ժյուրի, դա գեղեցկագույնն է։ Էլ չգիտեմ ինչ բառ ասեմ, չգիտեմ։ Ինձ թվում է մայաները հին իրենց կալենդարի մեջ նաև գրել են Ալլալեբոնյանն է մեզ հետ, ինչպես միշտ։ Նրանք քայլ առ քայլ մոտենում են հաղթանակին և այդ ճանապարհին մրցակցությունն ավելի է թեժանում։ Բեմ հրավիրենք մեր հրաշալի վեցնյակին. Եվա Եգանյան, Մավր Մկրչյան, Վարդուհի Գրիգորյան, Արման Խաչատրյան, Մոնիկա Նազարյան, Պետրոս Պետրոսյան. Յուրաքանչյուրը սիրելի վեցյակ, երեք տղա, երեք աղջիկ, տեսնում եք ձեր երկրպագության պաստառները։ Յուրաքանչյուր անուն ունի իր երկրպագությունը և դա նաև հայ հեռուստադիտողի մոտ է աշխարհը սփյուռ։ Վայելեք այս ծափահարությունները, զինվեք ու լիցքավորվեք լավ էներգիայով, զինվեցիք, քաշեք, քաշեք, թոքերը քաշեք, շնչեք այս ծափահարությունները, դուք էլ մի զլացեք ու հաջողություն ձեզ։ Մրցույթի ամենակարևորը հայ էր, ինչպես ասացինք, վեցին կարելի այդպես երկրպագել, որովհետև իսկական հայ են։ Մրցույթի երկացանքը գնալով ավելի դժվար և հետաքրքիր է դառնում։ Եթե երեք սայթնովա, ապա այսօր ուշադրություն Կոմիտաս։ Կհնչեն նաև անակնկալ զուգերքեր մրցույթից դուրս, ժողովրդական երգիչը Շանթի եթերում շարունակում է իր ընթացքը։ Հիմա հետևենք այս եթերաշրջանում ձևավորված ավանդույթին։ Նա հեռացավ մրցույթից, բայց ոչ նախագծից, հեռացավ իր բրենդային ժպիտով ու ջավախքահային բնորոշ կամքի ուժով։ Ջավախցիներ, հիմա դուք եք շատ ուրախանալու և այն բոլոր մարդիկ, ովքեր հետևել են նրա ընթացքին։ Երկինքն ամպել է Կոմիտաս ըստ ուշադրություն, ծափահարություններ, որ ինքը չզգա իր անմենակ, Մասի Սունանյան, դիմավորեք։
շաղերով երկին քնաբել է գետին շաղերով ես քեզ սիրել եմ անուշ շաղերով ես քեզ սիրել եմ անուշ շաղերով Մասի Սունանյան ու անակնկալները սկսվում են հենց այս պահից, որովհետև այս համերգը միավորել է ժողովրդական և քիչ նախագծի բոլոր եթերաշրջանները և այսպես զուգերկ մրցույթից դուրս։ Մասիսին հիմա կմիանա երկրորդ եթերաշրջանի տեղը մնա ֆինալիստ ջերմ ծափահարությունների արժանի Եվա Թաշյանը, Աշուղ Աշոտ, ցող դառնամ, շող դառնամ, Մասիս և Եվա Թաշյան, դու մնաս սի ողջունի վայելի Մասիս։ Սիր խոսիր հետ ասկարով մի մանա Թե ուզում ես ուսում թողնել իմ սրտի Իս պայպային ինչպես բլբուլին վարդի Ախ մյուների ծովովերի ծանդակա Երկեմ յուսել նավել բերել կեզ համար Ախ մյուների ծովովերի ծանդակա Երկեմ յուսել նավել բերել կեզ համար Jumping so far, I'm
շող դառնամ յա։ Եվա Թարշյան, Մասիս Հունանյան։ Գեցեք, վայելեք ծափահարությունները։ Շնորհակալություն։ Գոհես Մասիս։ Շատ շնորհակալ եմ բոլորիս։ Եվա ջան, ոնց նա մեր Մասիսը։ Շատ լավ։ Կուզեիր երկրորդ եթե հրաշրջանից լիներ։ Իհարկե։ Դե տար հետդ։ Շնորհակալություն։ Եվա Թարշյան, Մասիս Հունանյան, ամերիկայից ծրագիրը սկսած է։ Մեկնաբանություններ հիմա չեն լինի, որովհետև սա ոչ մրցութային կատարում էր։ Իմ գիտակցական ամբողջ կյանքում ես տարապել եմ, եթե կարելի ասել, կոմիտասասիրությամբ։ Գրել Կոմիտասի մասին հավասարազոր է գրել հայ ժողովրդի վերջին 100 տարվա պատմությունը։ Այս խոսքերը պատկանում են անլռելի Զանգակատուն Արարած մարդուն։ Սևակի խոսքերով սկսում ենք մրցութային մասը։ Շախկր, շուխկր, Կոմիտաս երգում է Վարդուհի Գրիգորյանը, դիմավորը։ Շուխկրով էլ սկսում ենք մրցութային մասը մեր գալա համերգի։ Տեսնում ես քո պաստառը, վարդ են նկար է, ուհի ծաղիկների թագուհի։ Լավն են քո երկրպագումները, հետաքրքիր է։ Փոքրիկ կրեատիվներ են մտածում։ Մնա այստեղ, միասին լսենք այն կարևոր ինֆորմացիան, որը ձեզ հասցնելու է ձեր նպատակին։ Ձեր բջջային հեռախոսներից ու քաղաքային թվայնացված ցանցից կարող եք զանգարել 09001030 հեռախոսի համարով կամ կարճ հաղորդագրություն ուղարկել 10.05 համարին, նշելով ձեր նախընտրած մասնակցի համարը։ Օրինակ Վարդուհին 01 համարի ներքո հանդես եկավ։ Գործում է նաև ինտերնետով քվեարկելու անվճար տարբերակ, ընդհանրապես պետք է այցելել Շանթի պաշտոնական կայք www.shantv.com և ձեր ձայնը տալ մասնակիցներին որևիցե մեկին։ 01 Վարդուհուն, եւս մեկ անգամ ծափահարենք։ Շատ կարևոր է նաև հիշել, որ քվեարկությանը տրված է ընդամենը 2 ժամ, անմիջապես ամերիկայի ծրագրից հետո կսկսվի քվեարկությունը եւ այն կտևի ընդամենը 2 ժամ, դրա համար պետք է կարողանաք շատ արագ կողնորոշվել ու մեկ սիրում, ում հավանեցիք այս գալահամերգի ընթացքում եւ քվեարկել։ Իսկ հիմա եւս մեկ անակնկալ։ Վարդու շախկը շուխկը դրամատրությանը հիմա կմիանա եւս մեկը։ Սա միակ դեպքն է, երբ ոչ մի կերպ չես ուզում միջամտել ամուսինների վեճին եւ այն ավարտվում է ծափերով։ Աշուխ
Երամ ամուսինների վեճը զուգավեճով հանդես կգան Վարդուի Գրիգորյանը, որ կանգնած է հիմա արդեն երկեց Կոմիտաս, եւ նրան կմիանա առաջին եթերաշրջանի ֆինալիստ, իսկ նրա անունն է Նարեկ Պողոսյանը։ Վարդուի ու Նարեկ, վայելեք։ Չարքնիկ սուսարա, ամբողջ օրը ուր է սուր, գոնե գործերը տարա, ձենդ կտրի հանաբուր։ Չարքնիկ սուսարա, ամբողջ օրը ուր է սուր, գոնե գործերը տարա, ձենդ կտրի հանաբուր։ Կտան կանեմ շանսատակ, ով լինի որ համթերի, հիմա կարնեմ ոտքիսակ։ Հոգի մի պխտորի, կտան կանեմ շանսատակ, ով լինի որ համթերի, հիմա կարնեմ ոտքիսակ։ Իս մի հանի ինձանից ձերդ կտան, ոշիտեր կվրընդ է մի տանից, բաղուց ծրվել է միտքեր, իս մի հանի ինձանից ձերդ կտան, ոշիտեր կվրընդ է մի տանից. Վարդուի Գրիգորյան, 01 համարի ներքո հանդես եկած երգչուհի, Կոմիտաս էլ կատարեց, ընտանեկան վեճի մեջ էլ վիճերգություն տեղի ունեցավ, հասկանակիչ տպավորություն թողեցիր, սիրելի Վարդուի, հատկապես արտիստիզմդ, որ լավն էր այս ամեն ինչն էլ, ասա Լևոն. Ես ես միակ դեպքն եմ, որ ուղղակի իզուր Նարեկը գնաց, երևի գիտեր ինչ պիտի ասեի. Բայց ի՞նչ Նարեկին ուղարկի, ես է տղուն, տաղանդավոր տղայա, բան ունեի ասելու։ Ինձ ասա ես,
Լավ, կնկալ եմ։ Ես հիմա երկի մասին չեմ խոսի, սենսեյները նստած են, իրանք ամեն, սենսեյները նստած են, իրանք ամեն ինչ կասեն։ Լսի, ես այսօր նաև պարզեցու, դու տենց դերասանուի ես։ Կթաղի յուրաքանչյուր տղամարդու, եթե օժիթին կպնեն։ Ոչ միայն, ես կասեմ, ինձից սկսած վալանչելից վերցրած դերասաններին ինքը ծալած ունի, ես չէի պատկերացնում, ես վարդ, ես սենց հիացած քեզ էի, նայ նույնիսկ դու կարողանում էիր պաուզան խաղալ, դու կարողանում էիր պաուզան քեզնով լսնել, ու ամենակարևորը այսօր շատ քչերից մոտ է շատ դժվար, դու լսում էիր քո պարտների ինչ էր ասում, կապ չունի, դա երկովատ է, դու իրա խոսքներ օդում բռնում խաղում, հասկանում ես, ես քո մոտ դպրոց ունեմ անցնելու, բրավո։ Լևոն Հարությունյան, շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Ալլահ հիասքանչես, ինչ կասես, ժպիտներ էի տեսնում ընթացքում։ Ես ուրախ եմ, որ Լևոնը վերջապես առիթ ունեցավ խոսելու իր մասնագիտական տեսանկյունից։ Վերջապես։ Վերջապես դու հանգստացար, խոսեցիր, ասեցիր ինչ պետք է, ճիշտ եւ տեղին։ Ինչ պիտի ասեմ, Վարդուհին այս ընթացքում այնպես է ձերբազատվել իր կոմպլեքսից, որը որ սկզբում ուներ, նեղվում էր, լաց էր լինում, չէր կարողանում իրեն ցուցադրել, շատ մեծ աճ կա եւ դա իօքուտ իրեն է լինելու իր ամբողջ երկարվեստի կյանքի ընթացքում։ Սա միայն ու միայն քեզ է օգուտ եւ նորից ուզում եմ, որ գնահատեք այս ամբողջ պրոցեսը, գնահատեք ժողովրդական երգիչ նախագիծը։ Իսկ ինչ վերաբերում է Շախկը շուխ կը երգին, դու կարողացար իսկապես փառաբանել քո յարին, սիրել քո յարին, քո ժպիտով, քո տեսակով, քո շարժուձևով, իսկ զուգերքի մասին միայն կարող եմ ասել, որ ես էլ եմ շատ տպավորված, շատ գիտեմ, որ քո մեջ կա այդ արտիստիզմը, բայց առաջին անգամ տեսա, դու չէիր խաղում, դու կարծես հենց այնպիսիներ, ինչպիսին կայիր, և շատ լավ էր ամեն բան, հրաշալի է, շնորհավորում եմ։ Շնորհակալություն Ալլան։ Արսեն։ Ես նախ կուզենայի շնորհավորել բոլորիս, որովհետև այսօր Կոմիտասին է նվիրված մեր այսօրվա համերգը, իսկ ինչ վերաբերում է Վարդուհուն, ես կարծում եմ ինքը շատ գեղեցիկ և շատ սիրուն ձևի մեկնաբանեց Շախկը շուխկը, և ոչ մի ձևական բան չկար իր կատարողական արվեստի մեջ, և բարձր տրամադրություն կար, որը համապատասխան է Շախկը շուխկրին, կատակային սիրուն, շնորհակալություն։ Շնորհակալություն, Վարդու, երեքից էլ լսեցիր գեղեցիկ խոսքեր, մնում է, որ դա համապատասխանի քվեարկության, իսկ քվեարկության 01 համարին պետք է ուղարկեք ձեր հաղորդագրությունները։ Վարդուհի Գրիգորյան, մեր փոքրիկ հրաշքը, ստեցություն։ Ես պիտի հասնեմ իմ բուն նպատակին և մեր հայ ժողովրդական երաժշտության գանձերը դուրս պիտի բերեմ հայրենի ավերակներեն, այսպես արտահայտվել է Կոմիտասը։ Ցավոք, Կոմիտասի ձեռագրերից շատերը ոչնչացան կամ ծրվեցին աշխարհով մեկ։ Շարունակում ենք մեր համերգային ծրագիրը ու շարունակում ենք հավաքել մեր մարգարիտները, մեր երկարվեստի Հովարեկ, իսկ դա մեզ կներկայացնի Պետրոս Պետրոսյանը, Գյումրի։ Oh.
Komitasyan İl Rubikon'a Petros Petrosyan Nansar. Հարգարժան ժյուրին կհիշի իր մեկնաբանությունները եւ խորհրդատվությունները եւ տպավորությունները անմիջապես զուգերքից հետո։ Զարմանահրաշը ես չեմ, այլ մեր գեղջուկն է, մեր ժողովրդական երկն է, որովհետեւ վատ բանը չի կարող լավ դառնալ, ինչքան էլ աշխատի Կոմիտասը, աշխատել է եւ ասել է Կոմիտասը։ Ամեն անգամ, երբ լսում ենք հանճարի խոսքերը, կարելի է ծափահարել, որ ամրագրենք մեր մտքերում նրա ասած ոսկե բառերը։ Մեր հաջորդ զուգերքը Փերիա Հայ, այսինքն Իրանա Հայ Աշուղ Մկրտիչ Թահմազյանի երգացանկից է, Էրնակ, Էրնակ, երգում են Պետրոս Պետրոսյանը եւ ժողովրդական երգիչ երկու նախագծի հաղթող Հայկուհի Բաբախանյանը։ Դիմավորեք։ Yeah.
Իմանուշյար մեր թաղարի Քեզ համար դուրը բացել է Իմ աթարա մեր թաղարի Կուզեմ սիրո սեղան բանա Իմ սեղանի Ernak kez no harfi Verenk nim bi hushinama Ah ernak ernak ne Aste pazdar kaygın ne Aslık melurazı Sıkı sakı kaygın ne Ah ernak ernak ne İm yarame nakın ne Siru cengat yarı Petros Petrosyan եւ ժողովրդական երգիչ երկու նախագծի հաղթող Հայկուի Բաբախանյան։ Շնորհակալություն Հայկուի ջան։ Գեծես իսկ հիմա Գյումրվա ներկայության մասին մենք կլսենք նախ Կոմիտասյան Մեկնաբանությունը հետո զուգերքի կուլտուրա ունի արդյոք թե ոչ ալիճկա Ինչ հաճելի էր լսել զուգերքը ինչ հավես էր սպառը հայրեն չի բայց տեղին էր Պետրոս ջան քո երգներ քո մաներան քո ձայնը իսկը այս երգի համար էր հայկու մասին էլ չեմ խոսում զուգերքը ստացվեց հավեսով ես էլ կերկեի այս երգը շնորհակալություն հրաշալի երգի համար Աշուղ Մկրտիչին Շնորհակալ եմ Համրազյան այո Կոմիտասի հովը հիմա կխոսեմ կարևորը երգներ կարևորը տրամադրություններ ու Երանի որ այդ միությունը կնոջ եւ տղամարդու հատկապես հայ ընտանիքում լինի այսպես գեղեցիկ լուսավոր հանգիստ բարի առանց վեճերի ոնց որ նախորդ երգում այո բայց այն էլ որ չլինի այն էլ չէ շատ լավ էր ոչ շատ կարևոր է իսկապես նախորդ երգի զուգերքի նման երգեր էլ Երանի շատ լինեն ու բավական է ասենք որ մենք տխուր ազգ ենք որ մենք ունենք միայն տխուր երգեր այդպես չի
Իսկ ինչ վերաբերում է Կոմիտասին, Պետրոս ջան, ես կուզեի մի քիչ խոսել այս մասին, որ Կոմիտասը միայն չեն կատարում, Կոմիտասը միայն ձայնը չի, ճիշտ երկեցողությունը չի, Կոմիտասը այդ թվացյալ պարզության մեջ այնքան խորը բան կա, այնքան գաղտնի, այնքան չգիտեմ, ցավոտ, որ դու պիտի կարողանաս դա ապրել ու ցույց տալիս, դրա համար դու պիտի սիրես քո հայրենիքը, քո հողն ու ջուրը, վստահ եմ այդպես էլ կա, դու պիտի կարդացած լինես, իմանաս մեր պատմությունը, պարտադիր չի իմանալ, որ թվին ինչ եղավ, բայց այդ ամեն ինչը միջովդ պիտի դուրս գա, կարողանաս Կոմիտաս երգել. Մի քիչ այդ խորությունն էր պակասում, Կոմիտաս երգելը շատ շատ դժվար է, ինքը մեր պատմությունն է, ինքը մեր ժողովուրդն է, ամեն այդ իր երգը լսելիս հառնում է իմ առջև իր սքեմով, իր վեհությամբ, իր պարզությամբ և միևնույն ժամանակ խորությամբ ու ցավով խոնարհումս իհարկե նրա առջև և կուզեի անկեղծ լինել ասել, որ ես այդ խորությունը Կոմիտասի երգում չնկատեցի քո մոտ, որը կարծում եմ հետո կշտկես։ Շնորհակալ եմ։ Արսեն, ինչ տեսակ դուք և ինչ չտեսակ, որ պիտի տեսնեիք։ Ես կասեի, որ ուրախ եմ, որ մեր երիտասարդները երգում են Կոմիտաս այսօր և այս ծրագիրը, այսօրվա ծրագիրը նվիրված է Կոմիտասին։ Բնականաբար Կոմիտաս երգելը բարդ է, որտեղ արդեն դասական արվեստի հետ գործ ունես, մեր երիտասարդները նոր են այս մտել այս ճամփի մեջ, այդպես ասած, երկարվեստի, ժամանակ է պետք, որ կարողանան իրենք կատարել, որտեղ բարդություններ կան, շատ բարդություններ կան, նույնիսկ ասենք թե կայացած երկիշները դժվարանում են նույնիսկ մոտենալ Կոմիտասին, բայց այնուամենայնիվ ես նորից կասեմ, որ շատ ուրախ եմ, որ երիտասարդները երգում են այսօր Կոմիտաս և փորձում են, ինչպես տեսանք Պետրոսը իր ամբողջ ուժով լարված էր և պատասխանատվության զգացումը շատ լավ զգացվում էր իր մոտ, երբ որ երգում էր Կոմիտաս, դա հենց այդ խոնարհումն է Կոմիտասի, որը Պետրոսը ուներ, որի համար ես շատ ուրախ եմ և ասում եմ ապրես։ Շնորհակալ եմ։ Զուգերքը ստացվեց։ Զուգերքը հայերեն ասած ֆանտաստիկա էր, Զուգերքը շատ սիրուն էր, ինքը ավելի ազատ էր, ես շատ լավ էր, որ Զուգերքը ամիջապես եղավ և համեմատական հենց դրա մեջ է, որ այնտեղ իրեն շատ պատասխանատու էր զգում, մի գուց է ինչ-որ կատարողական արվեստը այսօր այն մագարտակի չէր, բայց զգացվեց իր լրջությունը Կոմիտասի նկատմամբ, ապրես։ Շնորհակալ եմ։ Իմ Լևոն։ Համեմատական անցկասեմ, իմ համար երկու ֆանտաստիկ երևույթներ, Սայատնովա և Կոմիտաս։ Սայատնովան մի տեսակ ինքը շատ հեշտ հասանելի է, բայց Սայատնովայի մեջ էլ պետք է ապրես, հասնես, որ կարողանաս Սայատնովա մատուցել։ Բայց Կոմիտասի դեպքում ինքը պիտի սենց բացատրեմ, որ ավելի պարզ լինի, չգիտեմ, Կոմիտասը ամեն հայ տեղը ապրել է, տրտնջացել է ու ինչ-որ տեղ սաղից ցավերը իր մեջ կրած, ինքը կարողացել է այդ իր ապրումները հասցնել երգով, երկ, որը մատուցելու համար, որին հասնելու համար, նախ ինքը կլասիկայա պետք է կրթվեր ճանապարհ անցնել, ամեն դեպքում ես մասնագետների հետ դրիվ համաձայն եմ, ես փղի հոգեբանությունն եմ, տարին երկու անգամ եմ երգում ու ես մենակ Կոմիտաս եմ կարողանում երգեմ, բայց ես երգում եմ սխալներով, բայց ամեն դեպքում տարին մի անգամ եմ մոտ ստացում Կոմիտասի մի նոտա ճիշտ վերցնել։ Ամեն դեպքում իհարկե այդ վախը կար, երգեցի ճիշտ, մաքուր, չգիտեմ ինչ, բայց ինձ այդ Կոմիտասությունը պակասում էր, չգիտեմ, այդ Կոմիտասը ներսով պետի անես, Կոմիտասը ուրիշ տեղով պետի անես, չգիտեմ այդ ինչա, ալան լավ բան ասում, պետի այդ ներսը ցավ լինի, պետի Կոմիտասը, ով… Մայս երխեմ, որ երջանի կամուսնացած լավ Գյումրի իզեկել Այը երկրորդ մա երկի մասին չկա, այդ իրաններ, պետրոսիններ, պետրոսություններ, պետություններ, այս ենց, մի խոսքով,
Կոմիտասի հետևից գնա, Կոմիտասին ուսումնասիրին, Կոմիտասից գթի ու հաստատ համոզված եմ մի օր այդ Կոմիտասին դու քո ներսից, որտեղ ամեն երկի ճիրա Կոմիտասին իր ձևով է հանում դուրս, գթի քո Կոմիտասին, մերի մաշկիրի։ Մերսի։ Շնորհակալ եմ։ Գեցես։ 02 համարի ներքով քվեարկում ենք մեր Գյումրիի համար, մեր ներկայության համար եւ Պետրոս Պետրոսյանի համար։ 02 Պետրոս, շնորհակալություն քեզ, գնա գթիր քո Կոմիտասին, արագ։ Հովհանես Թումանյանը Կոմիտասին։ Մեր այսպես կոչված բարձր խաղվի լսողները ժողովրդական երգին վերաբերվում են քմծիծաղով եւ առանց ամաչելու ասում են, որ նրանից աթարի հոտ է գալիս։ Ավելի վատ այդպես ասողների համար, որովհետև ժողովրդական երգի բնորոշ հոտը հայոց լեռնաշխարի գունագեղ ծաղիկների բույրն է։ Նրանից ուրիշ հոտ առնողն ինքն է հոտած, նման պիպու կոչվող թռչունին, որը շուտ-շուտ փոխում է իր բույնը, կարծելով թե բույնը հոտած է, բայց փաստորեն հոտածը ինքն է։ Սա Կոմիտասի պատասխանն է Թումանյան։ Կոմիտասի դիմանկարի հեղինակ, նկարիչ եւ նաեւ հասարակական գործիչ Փանոս Տերլեմեզյանը հարցնում է Կոմիտասին. հայ երաժշտությունն էլ ավ թե եվրոպականը։ Կոմիտասը բարկացած ասում է, եղբայր, դու ուզում ես ծիրանից դեղցի համառնել, հայկականն իր տեղն ունի, եվրոպականը իր։ Վայելեք մեր հաջորդ հայկական կատարումը։ Ալագյաս Խնկի Ծառ, Մոնիկա Նազարյան։ Մոնիկա, 03 համարի ներքո հանդես եկավ եւ իր Կոմիտասին ներկայացրեց։ Մոնիկա, ուրախ ես, Մոնիկա։ Ուրախ եմ։ Ապրես։ Կոմիտասն է այն կամուրջը, որին չի հսկում ոչ մի սահմանապահ, որով անցնելու համար չի պահանջվում ոչ մի վիզա, ոչ մի կողմից եւ ոչ ոքի կողմից։ Պարույր Սևակ։
Ես այսպես եմ հասկանում, որ Կոմիտաս յուրաքանչյուր հայ կարող է երգել իր սրտից եւ իր հոգուց։ Իսկ հիմա զուգ երգիդ Ռուբիկոնը անցիր, Աշուխ Շերամ, Զով Գիշեր երգում են մեր Մոնիկան եւ առաջին եթերաշրջանի ֆինալիստ Արմեն Դավթյանը։ Շնորհակալություն Մոնիկա, շնորհակալություն ընկերոջդ նաև, եթե լիներ մենակ Կոմիտաս, ես տխուր կլինեի, հասկացա, իսկ զուգերքի մարքին դա գժություն էր, Ալա ջան, Կոմիտասամիցինդ, այսպես ասեմ, Մոնիկան, Ալա ջան, ես էլ եմ ուզում զուգերքից սկսել, չգիտեմ ինչու ուզում եմ, քանի որ շեշտը դրված է Կոմիտասի վրա, երկրորդ, այսինք թողնել հետո. Զուգերքը շատ ներդաշնակ էր, Մոնիկա, շատ սիրուն երգեցիք, եւ ձայները ձեր տեմպրերն էր համապատասխան, եւ գեղեցիկ էր, եւ լիրիկական, ու շատ սիրուն էիք, դրա մասին չխոսենք, զուգերքը ստացված է. Կոմիտասն էլ ես գեղեցիկ երգել, չեմ կարող ասել, որ գեղեցիկ չէր, իր փոքրիկ թերություններով, այնտեղ ներքևներում նոտաներ կար, որոնք հստակ չէին, այլ դրա մասին չեմ էլ խոսում, Կոմիտասը նոտա չի, որ ես հիմա առանձնակի ուշադրություն դարձնենք նոտայի վրա, բայց այդ թեթևությունը, որը պիտի ներսից գար, խնկի ծառի մեջ,
այդ թեթևությունը, չգիտեմ, երևի իսկապես ժամանակ է պետք, որ դուք կոպիտ բառ ասեմ, մարսեք Կոմիտասի երաշխիությունը, որ կարողանաք ճիշտ ներկայացնել։ Գեղեցիկ է, բայց Կոմիտասը, որպես այդպեսին իսկապես դեռևս մենք չենք կարողանում գտնել։ Սա ընդունեք որպես լավ դրական երևույթ եւ փորձեք գտնել, որովհետեւ Կոմիտասն է մեր հիմքը, Կոմիտասն է մեր միտքը, մեր գիտակցությունը, սիրտը, հոգին։ Մենք Կոմիտաս ենք, մենք պիտի կարողանանք մեզ գտնել։ Այ երբ որ կգտնենք, ամեն ինչ իր տեղը կընկնի։ Իսկ ընդհանուր առմամբ լավ է, շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Լավ, շատ ենք խոսում Կոմիտաս գտնելու մասին ու դա ինչ է, ո՞նց գտնեն այս երեխեքը Կոմիտասին։ Ես գուզենայի արդեն դեղատոմս, եթե կարելի է տվեք, որ ես գուզենայի մի բան ասել։ Ուրեմն մենք եթե հիմա դնենք եւ մեր հրաշալի տաղանդավոր երիտասարդներից պահանջենք այդ դասական կատարողական արվեստը, որը որ տարիներ շարունակ երկիչները պարապում են, պատրաստում են եւ հրանցրել են մեզ եւ մեր ականջներին նստած է 5 օրվա մեջ այդ ամեն ինչը ստանալ, ես կարծում եմ, որ հնարավոր չի, հնարավոր չի։ Մի հատ դեպքում մի տվեք Կոմիտաս երկեն, եթե ես բոլորի միկրոֆոնները միացեք, որովհետև մեզ մոտ առողջ քննադատությունները եւ խոսք Կոմիտաս, ուրեմն չկա Կոմիտաս։ Եթե 5 օրում չէ, բոլորինը միացրեք, ուրեմն թող չանեն։ Ես ուզում եմ մի բան ասել, եթե թույլ կտաք։ Չէ, նո՞ւմ։ Չէ, լավ է, շատ լավ է, ասես պետք է լինի։ Մի բան եմ ասում։ Արսեն ջան, կարելի է մի բան ասել։ Մենք չենք խոսում Քես Թոմաս Հայտնովան կամ մյուս բաները կատարվում են այնպես, ինչպես դասականների կամ մյուս կատարումների։ Չէ, կատարվելություն, որ իրենք այդ երկերի մեջ իրենք իրենց զգում են եւ երկար ժամանակ երկերը աշխատում են։ Ասենք, մենք հիմա չենք փնովում իրենց կամ փնովելու մասին չէ, դուք ես ասում եմ, որ Կոմիտասը, քոնը ասում ես, հիմա ես էլ իմ կարծիքն եմ ասում։ Ես առաջարկում եմ նաեւ մեր առողջ քննարկմանը միանա նաեւ Արտեմ Խաչատուրը, եթե դեմ չեք։ Եթե թույլ կտաք, ես ավարտեմ մեր խոսքը։ Մենք չենք խոսում կատարողականության կամ ուրիշի լսածը մեր ականջին հիմա ուզում ենք, ոչ։ Մենք խոսում ենք հոգու մասին, ճիշտ ներկայացնելու մասին, որը որ հենց մեր ասածն էլ այն է, որ ուրիշի նման չլինեն, լինեն իրենք իրենց նման եւ ապրեն ու զգան, սա է ասածը։ Դեղատոմս ասեք, դեղատոմս, դուք միայն քննարկում եք։ Մենք ես ասացի ժամանակ է պետք, ժամանակ է պետք։ Մենք չենք խոսում այսօր լավ երգելու մասին, իրենք լավ են երգում, եթե հասել են մինչև այստեղ։ Ես ասում եմ, որ ժամանակ է պետք հասունանալու դեպքում։ Հրաշալի է, բայց ասեն ինը լսենք, հալա։ Որ իրենք դրիվում ենք ասելու։ Ասում ենք, բոլորս ժամանակ ունենք ասելու, ասում ենք։ Ամեն մեկը եթե իր կարծիքը հայտնում է, այո։ Ուրեմն պետք է հարգել իրա կարծիքը, այդքան բան։ Ես ոչ մեկին չեմ արա։ Մենք չենք վիճում, մենք լսում ենք։ Ես այստեղ վիճում։ Չէ, այստեղ չհարգելու մասը չի խոսքը։ Չէ, այստեղ խնդիրը, որ ես բան ասեմ, որ եկեք Արտեմին էլ լսենք վիճապահությունը։ Ուրեմն մենք տարիներով Կոմիտասը, մենք որ ասում ենք ընդհանրապես ժողովուրդը, որ տարիներով մենք լսում ենք Կոմիտաս, չգիտես ինչու ժողովուրդը սկսում է թե հերոստատեսության անջատել ալիքը, նրա համար որ անընդհատ հրամցվել է դասական վոկալով Կոմիտասը։ Ես ամենևին դեմ չեմ այդ տեսակ ներկայացնելուն, բայց քանի որ որպես երաշտական պատասխանատու ես եւ հետո ընկեր Մխիթարը, մենք քանի որ ժողովրդական երկիչ նախագիծ են, մենք ցանկանում ենք, որ երեխաները այս երկերը ներկայացնեն ժողովրդական մաներայով, այն մաներայով, որ Կոմիտասը հենց գրառել է Գեղճուկից։ Մենք չենք ուզում տարբերություն շատ դնել, ճիշտ է, իհարկե գործիքավորման մեջ, երեխաների կատարման մեջ կրթություն կա, բայց մենք չենք ցանկացել դասական վոկալով ներկայացնել։ Սա բավականին լուրջ տարբերություն է տնում մեր ականջի նստած Կոմիտասներից։ Եվ ես խնդրում եմ, եթե ինչ-որ բան ունեք ասելու, ասեք ինձ, փնովեք ինձ եւ ընկեր Մխիթարին, որտեղ մեր ցանկությամբ են երեխեք այսպես երգում։ Մի օրը լսենք Արսենին, Ամեդոկ։ Միաց եւ իհարկե վերջում լսում ենք հիմա բոլորս Արսենին։ Շնորհակալություն։ Արտեմ, իսկ հիմա Վարպետ, մենք լսում ենք քեզ։ Ես այդ նույն բանն էի ուզում ասել, ինչ որ Արտեմը ասաց։ Այսօր մենք հնարավորություն ենք տալիս մեր երիտասարդներին, որպեսզի նաև այդ երգերը երգեն, եւ իրենց լրջությունը զգացվում է եւ պատասխանատվությունը զգացվում է, երբ որ անունը ասում են Կոմիտաս ենք երգում։ Ուրեմն իրենք շատ ավելի սկսում են կաբանքների մեջ են գնել եւ երգել նոտաները միայն, բայց Կոմիտաս հիմնականում ժողովրդական, ինչպես Արտեմ ասաց, որ
գեղչուկ երկն է, մեր գեղչկական, մեր ժողովրդական երկն է։ Եվ երբ որ այս մեր երեխաները, պիտի ասեմ, իրենք կամաց-կամաց գունենան այդ հնարավորությունը ավելի կրտվելու եւ ավելի իրավունք կվաստակել։ Շնալայի ասացն ասաց, ու ժամանակ։ Ավելի իրավունք կվաստակել։ Դեղամիջոցը ժամանակն է։ Վաստակելու ներողություն եմ խնդրում։ Իրավունք վաստակելու, որովհետեւ իրենցը դնեն այդ երկերի մեջ, իրենք շատ ավելի ազատ կերկեն, շատ ավելի մատչելի կերկեն, շատ ավելի գեղեցիկ, արդեն գեղագիտակ, նույն բանն եք ասում, բայց ասենք չեք թողնում մարդ խոսա։ Իսկական հետաքրքիր է արդեն արա։ Ասենք ես ասում եմ մի բան, ես եկեք այս ուրախ նոտայի վրա, մի հատ լյատու էլի ուրախ։ Ջան, լավ ջան, քեզ համար։ Այս ուրախ նոտայի համար հիշեցնենք, որ մեր Մոնիկան երկեց 03 համարի ներքո։ Մենք նրան ծափարում ենք ուշակալություն հայտնում, որ առաջարկեց բուրըն քննարկումներ Հովանես Թումանյանը Կոմիտասին։ Կոմիտաս ջան, եթե վեղար չունենայի, ես կուզենայի լինել Կոմիտաս։ Վեղար չունի Մոհանես, խիտ մազերս վեղարի տեղ ես ընդունում, պատասխանեց ճաղատ Կոմիտասը ծիծաղելով, ու նրանք համբուրվեցին, գիրկն խառնվեցին։ Մեր մեծերին ծափահարություններ։ Նորվեգացի աշխարհահռչակ սաքսոֆոնահար Յան Գարբարեկը բրիտանական դասական The Hilliard Ensemble Vocal Quartet-ի հետ ձայնագրել էր ալբոմ, որտեղ տեղ են գտել նաև Կոմիտասի 4 գործեր, սա էլ է ծափահարությունների առիթ։ Իսկ մենք շարունակենք մեր համերգը, եւս մեկ Կոմիտաս Անձրև Նեկավ երգում է 04 համարի ներքո Արման Խաչատրյանը։ Ոնցոր բրավոներ, հա? Արման, կամի հասկացություն, որը չափի մեջ նորմալ է, նույնիսկ հաճելի։ Եթե չափից դուրս է, ապա համարվում է հիվանդություն։ Ունես դու այդ հիվանդությունից։ Ասա միկրոֆոնի մեջ։ Բայց որ հիվանդությունն է դա։ Բայց ինչ գիտես։ Հիվանդություններով չեմ տարապում։ Այսինքն անգինա չես։ Ոչ։ Կոր։ Չէ։ Խոզուկ էլ չես ասել։ Ոչ։ Ես խանդի մասին էի խոսում։ Խանդոտ չես։ Մի քիչ։ Մի քիչ։ Խանդի մասին է խոսքը, Աշուխ Հավասին գրել է այդ գեղեցիկ
եւ շատ ծանր հիվանդության մասին, Խանդոտ կինը եւ անմեղ ամուսինը, ուշադրություն Լևոն, կատակի երգ, երգում են մեր Արմանը Խաչատրյան եւ Լուսինե Գասպարյանը առաջին եթերաշրջանից, համեցեք! Շնորհակալություն եւս մեկ անգամ ծափահարություններ։ Հաճույքացիր։ Շնորհակալություն։ Արմանը զուգերկել երգեց, Կոմիտասը երգեց։ Հա ջան։ Այ ես մի բան եմ ուզում հասկանալ։ Տենաս ուրիշ ազգեր էլ այս արտահայտությունը ունի։ Դե ընտանիք ամեն ինչ էլ լնում է։ Ախի մեր հայկական քրիմները մի սենց։ Դու ռուսական։ Բա ոնց է լինի։ Որը ռուսական նորմալ գրտնակով ճոմոյտ։ Ոնեն դե քինը քինը երկու անգամ քնիքնա։ Սա կռիվա երկի մեջ, այսինքն պատկերները։ Դե մի քիչ կենցաղ կա, էլի չեմ սիրում ես կենցաղան, չի կարողան արի, բայց լավն է իր արման։ Բալե շուտ փսակվես արման։ Մի հատ բան ասեմ։ Բալա շուտ փսակվես, այս տարիքում փսակվա քեզ քուտի քնիք, ով ուզում ա եղել։ Շնորհակալություն Լևոն։ Արսեն ջան, արտահայտվիր
Ալա կեսից կմտնես։ Կեսից կմտնես։ Լավ է։ Ես շնորհավորում եմ Արմանին, որովհետև ինքը իրեն լավ էր զգում երգը կատարելու ժամանակ եւ կարծես իրեն համապատասխան էր եւ տոնայնության եւ ընդհանրապես երգը իրեն համապատասխան էր, շատ սիրուն երգեց, շատ գեղեցիկ երգեց եւ ես զգում եմ, որ Արմանը եւ իր ընկերները բոլորը ուզում են Կոմիտասի զինվորները դառնալ, դրա համար շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ալա ջան, մի հատ նավսյակի հարցը ավարտելա խոսքը, թե չէ նոր խոսի։ Ես մի քանի վարկյան կլռեմ մինչև այդ ընթացքը ես օգտագործեմ։ Ասալա ջան։ Ուրեմն մի քիչ արագ։ Բրա։ Լավ է, այս ամեն ինչը պետք է, չի կարող անդադ հարթ լինել։ Իհարկե։ Չնայած ցավում եմ, որ իմ կարծիքը պիտի հիմա համընկնի Արսենի կարծիքին։ Կուզեի, չէ՞ մի հատ։ Տարբերվեր։ Չնայած որ արդեն 6 համերգ է, ես տեսնում եմ միայն լավ կողմերը եւ Կոմիտասի դեպքում ինչ որ տեսնում եմ վատ կողմերն էլ ասեցի, այսինքն ինչ որ զգում եմ։ Ուրեմն զուգերքը Արման ջան, քո բարթույթներից դուրս է եկել, ամենաշատը դա ինձ գոհացրեց, ես չեմ ուզում երկեցողության մասին խոսեմ։ Դու քո բարթույթներից համենայն դեպս դուրս է եկել այդ երկի ընթացքում։ Իսկ Կոմիտասի այս երկը անձրև նեկավը սազում էր քեզ։ Քո ձայնին սազում էր։ Հիմա լավ, չեմ ուզում ընդարձակվել ասել մեկ այն չի, որովհետև բոլորիս մոտ էլ կան թերություններ, դրա մասին չի խոսքը։ Համենայն դեպս այս երկով ես լսեցի Կոմիտա, շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Արդեն սառույցը կոտրվեց, մի քիչ եւ հալչեց։ Բրավո! Արման Խաչատրյան 04 համարի ներքո։ Բարի ծառայություն Կոմիտասի երկերով։ Կատակի մասին ասում են, թե Կոմիտասը ոչ միայն լավ երգել ու պարել է, այլև հումորի սուր զգացում է ունեցել։ Հրաչի Աչարյանը գրել է, պատմում են, թե մի օր Կոմիտասը դաշտում մի խնջույքի ժամանակ լսում է Էշի զռալը, իսկ ույն մի թղթի կտոր է վերցնում և սկսում ձայնագրել։ Կոմիտասը Էշին հանդիմանում է, թե «Այապուշ, սխալ ես զռում, զռալել չգիտես, այդպես չեն զռա»։ Ասածս ինչը, Լևոն, քո սաղ ասածները ես պետքա գրանցեմ։ Որ չկորի դարերի մեջ։ Իսկ հիմա երգում է Եվա Եգանյանը, դիմավորեք։
Եվա Եգանյան. Ֆրանսիացի աշխարհահռչակ կոմպոզիտոր եւ դաշնակահար Կլոդ Դեբյուսին Փարիզյան ամերգից հետո մոտենում է Կոմիտաս վարտապետին, ծնկի իջնում նրա առջև, ինչպես Քրիստոնյան Խորանի առջև համբուրում ձեռքերն ու ասում. Աստվածային հայր Կոմիտաս, ձեր երաժշտական հանճարի առջև գլուխս կխոնարեմ. Մենք էլ քիչ առաջ խոնարվեցինք այդ ամենի առջև. 05 համարի ներքո հանդես եկավ Եվան, իսկ հիմա կտրուկ փոփոխենք մեր տրամադրությունը եւ կատակերգ ձեզ ներկայացնենք Գևորգ Գրիգորյանի կամ Մերորի Անշուխ Գևորգի երգացանքից Ձկնորսի սերը, Եվանը երգում ու Նարեկ Պողոսյանը առաջին եթերաշրջանից, համեցեք։ Lotgen, du ein Tag im Ziel.
Շնորհակալություն գոհության համար։ Շնորհակալություն։ Եվա, ելնեք քո ձկնորսին ապագայում, որ պիտի բռնի ու տանի քեզ տուն լով։ Ես կուզենամ այդ ձկնորսի ու Եվայի լոտկեն լինել։ Որ քեզ լոտկեն։ Ամեն դեպքում այսօր այս երեկոն ինձ դուր չի գալիս, չգիտեմ խի։ Հրաշալի է։ Ես խնդրում եմ, սանց հետո, եթե Կոմիտասը Կոմիտաս հետ ուրիշ բան մի խառնեք։ Չգիտեմ, ինձ անդադ երկրորդ երկը Կոմիտաս տանումա ուրիշ կոմ կապ չունի, դա Կոմիտաս կատը չկա, անգած գալում եմ ստեղ խառնում եմ իրար։ Բայց դերասանի վարպետության մեջ չկա, չէ՞, խաղալ ինչ-որ մի բան։ Այդպես բան, պորտը ստեղը մի դիր, բան մի արա։ Ինչի՞, չէ, որ… Դե ասա, լավ, կարծիքը տասա։ Ուզեմ սիրես կարծիքս։ Սիրեմ կարծիքդ։ Եվ ուլես։ Այսինքն լացից հետո կարելի է, չէ՞, հետո խնդ խաղալ։ Համար դեթե հայը սկսում է լացել, մի երկու լաց մա, թողեք նորմալ լացի կապել։ Բեմական վարպետության մասին էր խոսքս։ Ահա։ Ահա։ Այստեղ են ասել, լաց ու ծիծաղը միշտ մի տեղ են։ Այո։ Քեթյան ջան, կար Կոմիտաս։ Ժորդ, ես ասում եմ Քեթյան։ 05 համարի ներքոյի։ Ես եւս մի բան ասեմ, ես ներողություն եմ խնդրում բոլոր մնացած երկիջ երջույներին։ Ասեմ, որ բոլոր երկերի մեջ է Կոմիտաս կա, որովհետև Կոմիտասը միշտ կա, ժողովուրդ ջան։ Մի փախի, լավ, դե չկա, չկա։ Հիմա այս երեխու Կոմիտասի մեջ էլի չգտար Կոմիտաս։ Ա ոնց կար, ժողովուրդ կա։ Կար։ Դու մի պոպուլիզմով մի զբաղվիր։ Դրունք էս են երկնավոր հայի, ասենք 10-ից 9-ը երկում են։ Բայց ես ամեն անգամ որ ուզում եմ կռունգ երկի, ես նայում եմ առաջի երկու վայրկյանից կամ գնում եմ, կամ ուզում եմ լսեմ։ Եվ սա այն դեպքն է, որ ես ուզեցի մնալ։ Համար հիմա դժվար է, ես կար Կոմիտաս, թե չէ։ Ավետ, հա, կա։ Հետ կամ է ճիշտ։ Վերջապես չարը, լովն ու մնացածը խափանվեց։ Եղավ։ Այո ջան, չգիտեմ բաժակ արդյոք գջարդես ու գջարդես, դա արդյոք Լևոնի գլխին թե չէ։ Բայց չի։ Չէ։ Ասա խնդրեմ քո կարծիքը։ Բայց ջարդել էին ոչ չի, ես ասում եմ ինչ որ զգում եմ, իսկ իմ զգացողությունը տեղն է Փառք Աստծո։ Ուրեմն սկսեմ երկրորդ երգից, ոնց որ միշտ։ Այո։ Այսօր ես թարս եմ, որոշել եմ հակառակը լինել։ Եվ ջան, շատ լավն էր երկրորդ երգը ու քիչ էր մնում ճանապարհի քեսից երգի քեսից ասել, եւ ընտրելի լավ տղա է, վերջում լավ էր, ապրես որ ընտրեցիր։ Շատ լավ էր, տրամադրություն կար, գեղեցիկ էր, ամեն ինչ լավ էր։ Կռունկը այն երկերից է, որը ինձ համար ոչ թե երկ է, այլ մորմոք է։ Եվ ես ուրախ եմ, որ դու ցույց տալով քո ձայնը չգոռացիր։ Ես ականատես եմ եղել երկեցողության կռունկ երկի, որ պիտի քթիտակ մռմռան։ Բնական է, երկում ես պիտի ձայնը ցույց տաս, բայց բղավելով են երկում, գոռալով են երկում։ Կռունկ ուստի, չէ, ասում ես կռունկ ուստի կուգաս, չէ, այդ դա քո մոտ նկատեցի, իմ համար շատ կարևոր մի բան, ապրես, լավ էր։ Շնորհակալություն, ես քեզ ասում ես նորը, առաջի անգամ սկսել ենք առաջի երգի վերաբերյալ լավ բաներ ասել։ Ասեմ, դու կռունկին այսօր թեթևի մեջ կանչեցիր, չէ, կռունկ։ Ավետ ջան, ինչ զգում ենք, ասում ենք հնա։ Ու դա հրաշալի է, ես պարզապես արձանագրում եմ այդ, որ առաջին անգամ Արսեն ջան արտահայտվեք։ Շատ հետաքրքիր մոտեցմամբ երգեց Եվան։ Ընդհանրապես ինքը բոլոր երգերը յուրովի է մեկնաբանում, եւ այս երգն էլ, կռունգն էլ, ուստի կուկաս երգեց իր մոտեցմամբ, փորձում էր դնել իր ներաշխարը երգի մեջ, եւ կարծում եմ, որ համոզիչ էր, համոզիչ էր։ Մոտավորապես էներ, ինչ որ դուք սպասում եք։ Ես ասեմ մոտավորապես։ Ես քեզ ասի մոտավորապես, որովհետև ինչպես ասացի, այսօր մենք լսում ենք բոլորին, եւ մեր մեկնաբանությունները ըստ իրենց պատրաստվածության փորձում ենք ինչ որ մի բան ասել։ Բայց ես նորից կասեմ, շատ ուրախ եմ, որ իրենք երկում են Կոմիտաս։ Առանձնացավ Եվան իր յուրովի մեկնաբանությամբ, որը որ
նաև հասու էր հաղորդակցություն ստեղծվեց մեր եւ երկի միջև շնորհակալություն շնորհակալություն արսեն շնորհակալություն 05 համարի ներքո Եվա Եգանյանին քվեարկում ենք եւ նրան տեսնում հաջորդիվ մեր գալա համերգներին շնորհակալություն Եվա ջան նազանքով գնամ Կոմիտասի ժողովրդի հետ կիսեց նրա դառը ճակատագիրը եղեռնի ցավը եւ ցավից ծնվեցին մնայուն արժեքներ։ Մեր հաջորդ երգի մասին ես միայն մի բան կասեմ Գարունա ձունը արել։ Ուրիշ էլ որտեղ կլսեք այսպիսի խոսքեր։ Գարունա երգում է Մավր Մկրտչյանը։ Oh.
Շնորհակալություն։ Մավր 06 համարի ներքո։ Ու երևի թե պետք է խախտել այսօրվա ավանդույթը երկու երգից հետո խոսելու եւ հոտնկայս ծափահարություններից հետո հենց հիմա լսենք այն ամեն ինչը, ինչ պիտի լսենք։ Ես չգիտեմ, կասվի արդյոք այդ թե չէ, ես էլ կոմիտասագետ չեմ, ժողովրդական երգի մասնագետ չեմ, բայց ինձ անգամ թված այն հին զապիսներն եմ լսում, խազված կոմիտասյան ձայնի նմանությունը, իդենտիֆիկացիան լսեցի։ Շնորհակալություն քեզ, Մավր։ Ես արտահայտվելու իրավունք չունեմ, բայց չեմ կարող չարտահայտվել, որովհետև ես միշտ անում եմ ինչ որ հոգի սա ուզում։ Լևոն, Մավրս, ես ուզում եմ Քեթյանիցը շնորհակալություն հայտել հենց նոր Իրանից առած դասերի համար, երբ որ մենք ընթացքում ունեինք պաուզա, վիճում էինք, մեր մեջ կռիվ գնաց ու ինձ բացատրեց, որ կլասիկ երգիչները երբեմն, երբ որ կլասիկի մեջ մատուցում են Կոմիտասը, երբեմն կորցում են Կոմիտասը, ես չգիտեի, նոր իմացա, իրանք մեկ-մեկ ասում, բառերը չի հասկացում, ինչի՞ էր ասում, ես նոր հասկացա, բայց այսօր բար, ես համաձայն, շնորհակալություն դասի համար։ Բայց հիմա ուզում եմ նաև Քեթյանիս ասեմ շնորհակալություն Մավրիս համար։ Մավր, ես ոչ մի բան չեմ ուզում ասում, կասեն իրանք, ես քեզ մենակ մի բան եմ ասում, խնդրում եմ դու միշտ տեղի, որովհետև դու իմն ես։ Մավրություն, շնորհակալություն, ասա, խնդրեմ։ Ես եմ ուզում շնորհակալությունը հայտնեմ պարոն Քեթյանին, որովհետև ճիշտ է, երկում էի գարնան, բայց ինքը, հենց ինքը ինձ ասեց, այս ձևով երկեմ, որովհետև ինքը այդ ձևերը զգում, ես համաձայն եմ իրա հետ, ու միշտ կանեմ այդ ձև։ Շնորհակալություն։ Ալա ջան, դուք ձեր վերաբերմունքը արդեն հոտնկայս արտահայտեցիք, երևի թե խոսք եթե կա, ասեք նաև խոսքով։ Խոսք կա, բայց ես էլ քեզ նման, ինչ որ զգում եմ եւ ինչ որ ուզում եմ, անում եմ այդ պահին, եւ ես ճիշտ եմ ու ինձ հետ անկեղծ եմ ու ազնիվ։ Այո։ Ես հայ եմ, ես մտածում եմ հայերեն, իմ սիրտը բաբախում է որպես հայի սիրտ, ու ես երջանիկ եմ ու երախտապարտ եմ, որ եղել է Կոմիտաս, ու շատ շնորհակալ եմ Մավրին, որովհետև սիրտս մինչև հիմա արագ աշխատում է, սա է երգը, սրա մասին էինք խոսում, մենք երգեցողության մասին չէինք խոսում, եւ ես էլ կոմիտասագետ չեմ, բայց ես հայ եմ, ունեմ զգացմունք, ու հայկական ինչը, որ կա հայերեն է, ինձ հասնում է, ուրեմն ու ինձ կարողանում է, ինչ ասեմ, լացացնել, ուրեմն սա է, շնորհակալություն։ Ջավախք է, ջավախքից։ Մենք ականատես եղանք, թե ինչպես երիտասարդը կարող է ասել, որ ես այն դրոշակակիրն եմ, որը շարունակում է մեր նախնիների կարևոր գործը, պահել, պահպանել հայկական մշակույթը։ Մենք Կոմիտաս պետք է հասկանանք մի բան, յուրականչյուրս պետք է շարունակենք իր գործը, որովհետև իր նպատակը մեկն էր, պահել մեր հայկական գոհարները, մեր այն երկերը, որոնք որ եւ մշակութային արժեքները, որոնք մեզ դարեր շարունակ, երբ մենք պետականություն չենք ունեցել, մեզ իբրև հայի պահել են, պահպանել են։ Այսօր մենք պարտավոր ենք դա պահելու, մեր երիտասարդները այսօր ցույց տվին, որ իրենք էլ են ուզում այդ գործի շարունակողը լինեն։ Մավրը մի քիչ ավելի լավ ելույթ ունեցավ, շատ ավելի համապատասխան էր իր ելույթը, որտեղ կարծում եմ, որ համաձայն կլինեն նաև բոլորը, որ ինքը, այո, Մավրը փորձը ունեցել է Կոմիտաս երգելու, եւ շնորհիվ Մխիտարի ինքը կարողացավ այն, ինչ որ ինքը դասական ձևով մեկնաբանում էր, կատարում էր, այսօր ավելի հոգեհարազատ մեզ իբրև ժողովրդական երգի ինքը կարողացավ դնել այդ գեղեցիկ սիրուն էլեմենտները, եւ այսօրվա կատարումը ինքը միքս էր երկու, եւ դասականի, եւ ժողովրդականի, դրա համար շնորհակալություն,
եւ մեր Կեցյանին, մեր հրաշալի դասադուին եւ Մավրին, եւ Մավրին։ Շնորհակալություն։ Մեր պահանջները շատ են։ Եթե խոսքը գնում է մեր ազգային արժեքների մասին, մեր պահանջները շատ են եւ ես կարծում եմ, որ մեր պահանջները պիտի իրականանան, մեր երիտասարդները գնալով ավելի իրենք իրենց կդրսևորեն հայկական երկարվեստում։ Պահանջեք, վստահեք ու կստանաք։ Ասալա ջան, նա ինչքան խոսակցություն բերեցիր մեր վրա այ տղա։ Ես ուղղակի ուզում ասեմ, որ ինձ էլ է ավելի հոգեհարազատ այս ձևը, ոչ դասական, ոնց որ ասում ենք, ինչ որ լսել ենք, այլ խոսքը եւ միտքը եւ էմոցիան ճիշտ տեղ հասցնելու, ավելի ժողովրդական, ավելի մատչելի ու պարզ, սա է։ Իսկ ինչ վերաբերում է Մավրին, Մավրը ունեցել է մոտապես 3 թե 4 անգամ անկումային, չասեմ վատ, բայց մի քիչ ավելի վատ ելույթներ, իսկ այսօր պիտի ընդունենք, որ նա ամենալավը ու ճիշտը ներկայացավ որպես Կոմիտաս երկո։ 06 համարի ներքո պիտի քվեարկեք, եթե սիրում եք այն ոճը, որը ներկայացրեց ձեզ Մավր, այն խոսքը, որը ասավ ձեր հոգուն։ Մավր, Ջավախը քեզ հետ է, շնորհակալություն Ջավախ Կաշխար Մավրության համար, ինչպես կասեր Լևոնը։ Իսկ հիմա փոխենք դրամատրությունը եւ լսենք Սիրուն Պատանի երգը Մավր Մկրտչյանն ու Գոհար Ասատրյանը առաջին եթերաշրջանի ձեզ կներկայացնեն այսօրվա մեր վերջին զուգերքը։ Մավր, պատրաստ ես, գնացինք։ Եթերաշրջանից մեր հյուրը, շնորհակալություն, շնորհակալություն, Մավր, ուր ես գնում, հատանում ես մինչև վերջ, Ջավախկա, ջենթլմեն։ 06 համարի ներքո, Մավր, քվեարկեք, եթե ուզում եք նրան տեսնել, իսկ մենք ուզում ենք նրան տեսնել ու շատ ենք ուզում նրան տեսնել, խոսքերն ավելորդ են, Մավր ջան, լսի ինչ են խոսում մարդիկ։ Սկսենք Արսենից, որովհետև մենք արդեն խոսել էինք։ Եթե բան չունեք ասելու երկրորդ երգի կապակցությամբ։ Չէ, երկրորդ երգը շատ լավ էր, զուգերգը շատ լավ էր, շատ սիրուն էր, եւ հետաքրքիր էր Մավրը, որտեղ մենք երբեք չենք տեսնում իրեն շարժվելուց, հա, բայց հիմա փորձեց ինչ որ որոշակի դերասանական բաներ անել։ Ստացվեց, բայց հուսով եմ, որ հետագայում ավելի լավ կլինի։ Ալա ջան, դուք ինչ կասեք։
Ես ուզում եմ ասել, որ այսօր եւ դժվար էր։ Եվ ծանր էր։ Եվ տարակարծություններ շատ եղան։ Հրաշալի հագեցած օր էր։ Որը որ շատ լավ էր, այո, որը որ հետաքրքրացրեց, որը որ կարծիքների նոր ինչ որ կարծիքներ եղան, հա, հոսանք ստեղծվեց, լցվեց, այսինքն։ Փառք Աստծո, որ ավարտվեց այսպես լավ, ուրախ, գեղեցիկ, եւ ես շնորհավորում եմ մեզ բոլորիս, որովհետեւ յուրաքանչյուրի ներդրումը այսօրվա այս կայացած երեկոյի համար կա եւ երաժիշտների, եւ ուսուցչի, եւ մեր, որ մեզ համար էլ հեշտ չի այստեղ գտնվել եւ կիսել կարծիքներ եւ տարաձայնություններ։ Միշտ ասել եմ, ժյուրիմ նստել է հերոսությունը։ Որովհետեւ մենք ոչ մեկս էլ 100% անոց չենք, բայց արդեն այն, որ այսօր ստացվեց երեկոն դժվարությամբ, բայց ինքը եկել է ասել այս բոլոր համերգների մեջ ամենաստացվածն էր, որովհետև երբ որ տարակարծիք վիճակ է ստեղծվում, իմ համար դա է ստացվածը, ոչ թե այն ինչ որ հարթ գնում է։ Ես շնորհավորում եմ մեր ժողովրդին, որ մենք ունենք այսօր այսպիսի երիտասարդներ, որ մենք ունեցանք այսպիսի հագեցած լավ օր, եւ որ մենք ունենք մեծն Սուրբ Կոմիտաս, այսպես ասեմ։ Շնորհակալություն դրուետի առումով, ինչ կասես։ Լավ էր։ Մինչև Լևոնի խոսք հասնելը դահլիճում ջավախքի աշուխ կա Լեյլին, եկեք ծափարենք ու խոստանք, ինչու՞ չէ։ Այսօր խոսեցին բոլորը, դահլիճում նստած հանդիսատեսը, ժյուրին, տարակարծիք, ինչպես Ալան ասեց, մեկ Արտեմին էլ ձայն տվեցինք եւ նա իր դժգոհություններն էլ, վրդովմունքներն էլ արտահայտեց, ու դա հրաշալի էր, որովհետեւ մենք առողջ ժողովրդական երգիչերը հեռուստանախագիծն ենք։ Աշուխ Լեյլի, ողջունում ենք ձեզ, ասեք նաեւ ձեր խոսքը, եթե կա ընդհանրական ամփոփման։ Իբրև ջավախեցի հայուհի, շնորհակալություն եմ հայտնում ամենաժողովրդական յասկանչ նախագծին եւ կասեմ ամենալավ բանն ու ճիշտը. Կոմիտասը ժողովուրդն է, ժողովրդական նախագիծի շնորհիվ էլ արքայական այս երաշտախմբի միջոցով էլ կատարվեց ճիշտ ժողովրդական, օտարացրել են մեզ Կոմիտասից, ես գիտեի պիտի միշտ ասի, եւ կատարվեց շատ ժողովրդական, լսելի, պարերը գեղեցիկ, ինչու եք օտարացնում մեզ Կոմիտասից, Կոմիտասը ժողովրդինն է, մենք էլ ժողովուրդն ենք, շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն։ Ցավում եմ, որ դասական մոտեցման ջատագով չկա, որ մի հատ էլ ինքը խոսեր ու ասեր, մենք էլ այդպես ենք տեսնում ու մենք էլ այդպես ենք կատարում, որպես ժողովրդի մասնիկ։ Միակարծիք չլինի ու միակողմանի չլինի ամեն ինչ։ Ասա Լևոն։ Կոմիտասը այն կետն է վերևում գտնվող, որ ինքը բոլորին թողել է ճանապարհներ, ով իրան ոնց կարող է թող մոտենա, բայց ամեն անգամ այդ ճանապարհ, որ անցնում է դեպի Կոմիտաս ու պիտի մոտենա նրան, ինքը այդ ամբողջ ճանապարհին պիտի լինի անկեղծ։ Կոմիտասը երբեք չի ասել, դու ինձ սենց, ինքը երբեք ճանապարհ ցույց չի տվել, ինքը տվել է ազատություն, ազատ եղեք Կոմիտասի մեջ, ու ես նորից իմ կարծիքին եմ, Կոմիտասին երբեք ոչ մեկի հետ մի խառնեք, ինքը իրա վերևում է, ու տեղից հետո գալիս են պոլկեք, տա Աստված որտեղ, չգիտեմ։ Լավ, քո կարծիքն է, պիտի արտահայտվի դա։ Մայստրո ջան, դուք ամփոփիչ խոսք ունեք ասելու։ Իմ միակ ցանկությունն էր այս համերգին սիրել տալ ավելի Կոմիտասին, քանի որ մեր ժողովուրդը, ես ճշմարտությունն եմ ասում, մեր ժողովուրդը սիրում է Կոմիտասի անունը, ոչ նրա երգերը։ Ես այս հաղորդման ժամանակ ցանկություն ունեի, որ սիրեն նաև նրա երգերը։ Շնորհակալություն։ 06 համարի ներքո մավր գնա, քանի շուտ է, քանի կրկերը չեն շատացել։ Ես ուզում եմ վերջին անգամ այսօրվա գալա համերգի ընթացքում հիշեցնել, որ ձեր քվեարկություններն են, որ մեր երեխեքին հասցնելու են ինչ-որ տեղի։ Ձեր բջային հեռախոսներից ու քաղաքային թվայնացված ցանցից կարող եք զանգարել 09010:30 հեռախոսի համարով, կամ կարող եք հաղորդագրություն ուղարկել 10:05 կարճ համարի, նշելով ձեր նախընտրած մասնակցի համարը։ Օգտագործեք նաև ինտերնետով անվճար քվեարկելու ձեր շանսը, ավելի մանրամասն շանթի պաշտոնական կայքեջում։ Վերջում հիշեցնեմ նաև, որ 2 ժամ է ընդամենը քվեարկության համար նախատեսված, 2 ժամ պետք է անդադար քվեարկեք, որովհետև իսկապես ծանր օրեր, իսկապես կողնորոշվելը դժվար է լինելու, փորձեք դուք ձեր ձայներով օգտակար լինել մեր
երեխաներին։ Կոմիտասյան մեկնաբանությունների համար եւ ընդհանրապես դուետների մեկնաբանության համար եկեք շատ ջեմ ծափարենք մեր նվագախմբի տղաներին ու աղջիկներին։ Մայստրո Արտեմին շնորհակալություն մշակումների համար, որովհետեւ Կոմիտասը, եթե չեմ սխալվում, շատ նուրբ գործողություն է ու օպերացիա է պահանջում, որպեսզի չվնասես ու ոչ էլ ավելորդ բան անես։ Շնորհակալություն ձեզ, ջեմ ծափարություններ նվագախմբին ու ղեկավարին։ Եվ իհարկե հերոսներին, մեր կոմիտասյան զինվորիկներին, 6 հոգի են նրանք, ահա, եկեք, Մավր, Եվա, Արման, Վարդուհի, Պետրոս, Մոնիկա, մեր վեցյակը։ Որպեսի ավելի լավ կողմնորոշվեք, եկեք մի պահ վերհիշենք, ինչպես նրանք կատարեցին իրենց կոմիտասը և իրենց զուգերքը, վերհիշում Շանթի եթերում։ Արի, արի, յալարի, սարե, զորե, վարարի, շախը, շուխը, կյամարը, ասում է, թե կարք է սա, սիրով լինենք հարց պեզա, թե վարեց են ոճախի, մենք մենց թորը կաղի, թե վարեց են ոճախի, ապրի հայկական երաժշտությունը, այնքան կապրի Հայաստանը։ Կոմիտասի այս պատվիրանով էլ պետք է նաև հիշել, որ նրա մասին արտահայտվել են շատ։ Արտահայտվել է նաև ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինը։ Հայ ժողովուրդը Կոմիտասյան երգին մեջ գտավ, ճանաչեց իր հոգին, իր հոգեկան ինքնությունը։ Կոմիտաս վարդապետը սկիզբ է, որ վաղճան չունի։ Նա պիտի ապրի հայ ժողովրդով, հայ ժողովուրդը պիտի ապրի նրանով, ինչպես այսօր, այնպես էլ Հավիտյան։ Իսկ վերջում պարզապես ասեմ, որ երևի թե իմ ընկալումը Սևակյան ընկալման ամենամոտ է, դա կամուրջ է, որը սահմանապահ չունի, Կոմիտասը վիզա չի պահանջում, հայս երկի Կոմիտաս, ստեսությունը։